Առաջընթաց և նոր միտումներ իմպլանտոլոգիայում ժամանակակից հեռանկարներ, կրեդիտավորված դասընթացը համախմբել է դիմածանոտային վիրաբույժներին ու ստոմատոլոգներին։ Քննարկում են իմպլանտոլոգիայի բարդ դեպքերը, արդի տեխնոլոգիաների կիրառումը։ Սոֆիայի իմպլանտոլոգիայի կենտրոնի համահիմնադիր պրոֆեսոր Դիմիտար Ֆիլչևը ներկայացնում է իր փորձը։ Թվային տեխնոլոգիաների ներդրումն ամբողջապես վերափոխել է ստոմատոլոգիական ծառայությունների որակը, առավել հարմարավետ դարձնելով բուժառուների սպասարկումը։ Ուրախ եմ, որ Հայաստանում բժշկության այս ճյուղը նույնպես շատ զարգացած է։ Որպես բժիշկ ես տեսնում եմ, որ այս կուրսը ունի մեծ նշանակություն նոր սկսնակ բժիշկներից մինչև բարդ գործողություններ կատարող բժիշկների համար, բոլոր տեխնոլոգիաներն էլ, որոնք նշվում են, մեր երկրում կատարվում են, ուղղակի տարբեր մասնագետների կողմից։ Այս միջոցառումը նպաստում է, որ տարբեր բժիշկներ, տարբեր կվալիֆիկացիայի ավելի զարգանան, ավելի բազմակողմանի գործունեությունների տիրապետ են։ Իմպլանտոլոգիայում նորամուծությունները շատ են, համակարգչային դիզայնից մինչև եռաչափ տպագրություն և թվային պատկերներ։ Մասնակիցները նշում են, որ առաջադեմ տեխնոլոգիաները մեծացնում են իմպլանտների տեղադրման ճշգրտությունը, կրճատում բուժման ժամանակը։ Հայաստանում ոլորտի զարգացումը խթանում է նաև բժշկական զբոսաշրջությունը։ Այսօրվա այդ կազմակերպման նպատակը հիմնականում ուղղված է իմպլանտոլոգիայի զարգացմանը, որը որ համեմատաբար ավելի առաջ է գտնվում ստոմատոլոգիայի մյուս ճյուղերից, ինչպես նաև կարող եմ նշել, որ շատ լավ անդրադառնում է բժշկական туриզմի վրա Հայաստանում, որը որ զարգացնում է երկրի տնտեսությունը։ Հաշվի առնելով բժշկական туриզմի արագ զարգացումը, պետք է շեշտենք, որ արտերկրից ժամանող մեր բուժառուները նաև ուշադրություն են դարձնում, թե ինչ մեթոդներով եւ ինչ ապրանքատեսակներով ենք մենք աշխատում եւ իրանց բուժման գործընթացը ինչով են կազմակերպում։ Եվ տվյալ դեպքում այսօր քննարկվում է յուրահատուկ իմպլանտների մասին։ Դասընթացի ավարտին մասնագետները կստանան շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտներ։ Նարեկ Ոսկանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։